Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը մոտ ժամանակներում նախատեսում է այց Երևան արտաքին քաղաքականության գերատեսչության ղեկավարը Հայաստանի մայրաքաղաք կժամանի հունվարի 12-ին։ Այցի ընթացքում նախատեսված են Հայաստանի ղեկավարության հետ Լավրովի մի շարք հանդիպումներ։ Ռուսաստանի արտգործնախարարության ղեկավարը մտադիր է այցի ընթացքում քննարկել տարածաշրջանային եւ միջազգային նշանակության հարցերը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման եւ հայ-թուրքական հարաբերությունների բարելավման գործընթացները։ Միացյալ Նահանգների Նյու Յորք քաղաքում բնակվող 10-րդ դասարանցի մի թուրք աշակերտի հանձնարարվել է տնային աշխատանք պատրաստել 15 թվականի հայոց ցեղասպանության թեմայով։ Ըստ թուրքական CNN թուրք լրատվական ծառայության Նյու Յորքի Մանհեթեն թաղամասի հայտնի պետական դպրոցի համաշխարհային պատմություն դասաժամի ընթացքում ինտերնետի միջոցով ցուցադրվել են հայոց ցեղասպանության մասին տեսանյութեր, որից հետո աշակերտներին հանձնարարվել է տնային աշխատանք պատրաստել հայոց ցեղասպանության թեմայով։ Դա առաջացրել է այդ դասարանի միակ թուրք աշակերտի ծնողների դժգոհությունը։ Վերջինները բողոքի նամակ են գրել դպրոցի տնօրինությանը եւ դիմել Նյու Յորքի թուրքական գլխավոր հյուպատոսություն։ Թուրք աշակերտն էլ իր հերթին ծնողների հորդորով իր գրավոր աշխատանքում ներկայացրել է թուրքական ժողտողական տեսակետը եւ հանձնել ուսուցչին։ Թուրքական հյուպատոսությունն էլ տարածել է էլեկտրոնային մի հասցե եւ կոչ արել բոլոր ամերիկաբնակ թուրքերին նման իրավիճակների դեպքում այդ հասցեով դիմել իրենց։ Նյու Յորքի բոլոր պետական դպրոցներում 96 թվականից համաշխարհային պատմություն դասագրքում նշված է, որ առաջին աշխարհամարտի տարիներին կազմակերպվել է հայոց ցեղասպանություն եւ ընդգծվում է, որ դա եղել է նախորդ դարի առաջին ցեղասպանությունը։ Թուրք ռեժիսոր Ումիդ Քվանչը վավերագրական ֆիլմ է ստեղծել 2007 թվականի հունվարի 19-ին թուրքական ազգայնական շրջանակների կողմից դավադրաբար սպանված Ստամբուլի Ակոս թերթի հայազգի խմբագրապետ Hrant Dink-ի դեմ ոճրագործության վերաբերյալ ընթացող դատական գործի մասին։ Թուրքական Միլիեթի համաձայն Քվանչի նկարահանած հունվարի 19-ից հունվարի 19 կոչված ֆիլմը Թուրքիայում պետք է ցուցադրվի Օսմանյան բանկի թանգարանի կինոյի ծրագրի շրջանակում։ Ֆիլմում 9 թուրք արվեստագետներ պատմում են Դինքի սպանությունից եւ ոճրագործ կասկածյալի ձերբակալությունից հետո Թուրքիայում ստեղծված իրավիճակի եւ ընթացող դատական գործընթացի մասին։ Թերթը գրում է, որ հասարակական հնչողություն թեմայով շփումների շրջանակում հունվարի 14-ին Ստամբուլի համալսարանում ֆիլմի ցուցադրությունից հետո Ակոս թերթի եւ Արաս հրատարակչության խմբագիր Ռոբերտ Քոփթաշը հանդես կգա Hrant Dink-ից Հրանտ վերնագրված ելույթով։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման վերջին 3 օրերի ընթացքում արդեն երկրորդ անգամ խոսել է անվտանգության միջոցառումները խստացնելու անհրաժեշտության մասին։ Երեկ երեկոյան ունեցած ելույթում Օբաման հայտարարել է, թե ինքն է պատասխանատու ամերիկյան հատուկ ծառայությունների եւ անվտանգության ուժերի ձախողման համար, որոնք դեկտեմբերի 25-ին Սուրբ Ծննդյան օրը չէին կարողացել խոչընդոտել ենթադրյալ ահաբեկչի մուտքը օդանավ։ Ժողովրդին հասցեագրված ուղերձում Բարակ Օբաման միաժամանակ ընդգծել է, թե Միացյալ Նահանգները մտադիր է անել ամեն հնարավորը Ալ-Քաիդայի վտանգը չեզոքացնելու համար։ Միացյալ Նահանգների քաղաքականությունը երկրներին օգնություն տրամադրելու հարցում պակաս կարևոր չեն, քան դիվանագիտական քայլերը, որոնք իրականացնում է Ամերիկան, ամերիկյան շահերը առաջ մղելու եւ գլոբալ խնդիրներ լուծելու համար։ Այս մասին նշել է պետքարտուղար Հիլարի Քլինթոնը, միաժամանակ շեշտելով արտերկրյա օգնության ծրագրերի վերակառուցման մասին։ Չնայած նրան, որ ԱՄՆ-ի արտգործնախարար Հիլարի Քլինթոնն այդ պաշտոնը զբաղեցնելուց հետո խոսել էր արտաքին ֆինանսական աջակցության մասին, իր վերջին ելույթն ըստ էության ամբողջությամբ նվիրված էր այս խնդրին։ Խոսելով միջազգային տնտեսագիտության Փեթերսոնի անվան հաստատությունում, Քլինթոնն ասել է, թե ժամանակն է համարտացիական օգնություններն ԱՄՆ-ի արտաքին քաղաքականության հիմնասյունը դարձնել։ Մենք անկարող կլինենք կանգնեցնել ահաբեկչությունը, բռնություններն ու ծայրահեղությունները, քանի դեռ աշխարհի միլիոնավոր երիտասարդների հեռանկարում աշխատատեղի հնարավորություն չունեն։ Անհնար է նաև կայուն տնտեսական համակարգի հասնել, քանի դեռ միլիոնավոր ընտանիքներ տեխնոլոգիական եւ այլ նվաճումներից օգտվելու հնարավորություն չունեն։ Մինչ այս Օբամայի վարչակազմն արդեն իսկ խոստացել էր կրկնապատկել արտաքին ոչ ռազմական ֆինանսական աջակցությունն աշխարհին, այն 2012 թվականին մինչև 50 միլիարդի հասցնելով։ Այսուհանդերձ Քլինթոնը նշել է նաև, թե ֆինանսական միջոցներից առավել կարևոր է արտաքին աջակցության նոր ռազմավարությունների մշակումը, ինչի արդյունքում հնարավոր կդառնա կայուն զարգացման հասնել աղքատ երկրներում։ Ահաբեկչության կենտրոն դարձած այնպիսի երկրներում, ինչպիսին Եմենն է, աղքատության ու բռնության աղետի գոտի դարձած Հայիթիի նման երկրներում
Անելիքները շատ են եւ երկարաժամկետ, սակայն ոչինչ չանելն էլ ավելի է մեծացնելու խնդիրների շրջանակը, եւ ուրեմն անհրաժեշտ է տարբերակված մոտեցմամբ իրականացնել մարդասիրական օգնությունը, ելնելով երկրների տարածաշրջանների մասնավոր խնդիրներից։ Country by country, region by region. Խոսելով Ջորջ Բուշի տարիներին վարվող քաղաքականությունից, Հիլարի Քլինթոնը բարձր է գնահատել երկու հիմնական նախաձեռնություններ։ Դրանք են 1001-ի մարտահրավերների կորպորացիայի ստեղծումը եւ իմունաքաղցի դեմ պայքարելու համար հիմնականում աֆրիկյան երկրներին տրամադրված անվճար դեղամիջոցների ծրագրերը։ Միացյալ Նահանգների արտգործնախարարն անդրադարձել է նաեւ դիվանագիտության եւ պաշտպանության ոլորտներում աջակցության հարցերին։ Նա գտնում է, որ այս ոլորտները չպետք է քաղաքականացվեն։ Ըստ նրա, զարգացման պաշտպանության եւ դիվանագիտության ոլորտները պետք է փոխադարձ համագործակցային տրամաբանությամբ գործեն։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Միացյալ Նահանգների Նյու Ջերսի քաղաքում գտնվող Նյուարք Լիբերթի միջազգային օդանավակայանում մի մարդ օգտվելով այն հանգամանքից, որ անվտանգության աշխատակիցը մի քանի րոպեով լքել է պահակակետը, շրջանցել է օդանավակայանի անվտանգության անցակետը։ Չարագործն անցել է սքաներների միջոցով վերահսկվող անվտանգության գոտին, որի մյուս կողմում նրան սպասում էր կինը։ Դեպքից հետո միացել են ավտոմատ անվտանգության համակարգերը, ինչի պատճառով հետաձգվել են բազմաթիվ ավիաչվերթներ։ Զույգի գործողությունները ֆիքսել են օդանավակայանում տեղադրված վերահսկող տեսախցիկները։ Գործի կապակցությամբ տարվող հետաքննության արդյունքում պարզ է դարձել, որ միջադեպն օդանավակայանի անվտանգության աշխատակցի անփութության հետևանք է։ Իսկ անվտանգության գծով ղեկավարը նշել է, որ այս միջադեպը նրանց համար մեծ դաս կլինի հետագայում օդանավակայանների անձնակազմի շրջանում ավելի խիստ վերահսկողություն ծավալելու ուղղությամբ։ Անսեր որ միջադեպից հետո Նյուարք Լիբերթի օդանավակայանի տերմինալները փակվել են 6 ժամով, հազարավոր ուղևորների թողնելով անորոշության մեջ, թե երբ կվերաբացվեն չվերթները։ Չարագործին բռնել չի հաջողվել, սակայն տեսանյութը օրինապահներին տրամադրվել է հենց հանցագործին հայտնաբերելու նպատակով։ Հետաքննությունը շարունակվում է։ Ամերիկյան Միսսուրի նահանգի գործարաններից մեկի տարածքում տեղի ունեցած անհայտ մարդու կողմից բացված կրակահերթի հետևանքով սպանված անձանց թիվը հասել է 4-ի։ Ըստ ոստիկանների 4 դիակների թվում է նաև կրակ բացած հանցագործի մարմինը, ով ենթադրաբար ինքնասպան է եղել։ Այս մասին տեղեկացնում է Associated Press լրատվական գործակալությունը։ Ավելի վաղ օրինապահների տեղեկացմամբ չարագործը սպանել էր գործարանի 3 աշխատակցի, վիրավորել 5-ին։ Վիրավորներից 3-ը տեղափոխվել են հիվանդանոց, բժիշկները նրանց վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր։ Նույն աղբյուրի տեղեկացմամբ կրակ բացողը գործարանի աշխատակից 51-ամյա Թիմոթի Հերդոնն է։ Դացանից բացի նրա մոտ եղել է նաև ատրճանակ։ Տեղական ոստիկանության պետը հրաժարվել է հանցագործի անձի վերաբերյալ որևէ մեկնաբանությունից, սակայն հայտարարել է, որ օրինապահները համոզված են, որ գործարանի տարածքում վերջինը հայտնաբերված մարմինը պատկանում է հենց կրակահերթը բացած հանցագործին։ Միջադեպը տեղի ունեցել այսօր վաղ առավոտյան Սենթ Լուիս քաղաքից դեպի հյուսիս ընկած մեքենաշինության եւ էլեկտրատեխնիկայի ոլորտում մասնագիտացված շվեյցարական ABB գործարանի տարածքում։ Իտալիայի հարավում ներգաղթյալների հուզումներ են սկսվել, երբ տեղացի երիտասարդները պնևմատիկ ատրճանակներով կրակել են ֆերմայում աշխատանքից վերադարձող ներգաղթյալների խմբի վրա եւ վիրավորել նրանցից 2-ին։ Միջադեպը եւ դրան հաջորդած հուզումները տեղի են ունեցել Կալաբրիա շրջանի Ռոզարնա քաղաքում։ Ներգաղթյալները հիմնականում աֆրիկյան երկրներից երեկոյան քարեր են շպրտել ոստիկանների ուղղությամբ, հրկիզել ավտոմեքենաներ եւ ջարդուփշուր արել խանութների ապակիներ, կան ձերբակալվածներ։ Կալաբրիայի ֆերմաներում աշխատում է շուրջ 1500 ներգաղթյալ, որոնք ապրում են խղճուկ պայմաններում։ Ըստ իրավապաշտպանների ներգաղթյալներին շահագործում են կազմակերպված հանցախմբերը։ Եվրոպական երկրները շարունակում են մնալ աննախադեպ ցրտի եւ ֆարադյան քմաճույքի ներքո։ Իսպանիայում 11 գավառներում վատ եղանակի պատճառով հայտարարված է վտանգի նարնջագույն նախավերջին աստիճան։ Այստեղ ամենաբարդ իրավիճակը երկրի արևելյան շրջաններում է, որտեղ ձյան տեղումներն ուղեկցվում են ուժգին քամիներով։ Շվեդիան կարող է ջերմաստիճանի ռեկորդ սահմանել։ Դալարնայում գիշերը գրանցվել է 40 աստիճան ցուրտ։ Գերմանիայում թեպետ ավելի տաք է, ձյան տեղումները առավել շատ են։ Նույնիսկ Բերլինում հաջողվում է մաքրել միայն քաղաքի կենտրոնական փողոցները։ Իսկ ահա Ֆրանսիայի հարավում մեծ խցանումներ են գոյացել երկրի գլխավոր մայրուղիների վրա գիշերային եւ օրվա ընթացքում առանձյան տեղումներից հետո։ Տեղ-տեղ ձյաշերտի հաստությունը կազմել է 50 սանտիմետր։ Ձնաբքի պատճառով Ֆրանսիայի եւ Իտալիայի սահմանին գոյացել են մի քանի կիլոմետրանոց խցանումներ։ Ֆրանսիայի ամբողջ տարածքում դադարեցվել է ճեպընթաց գնացքների ընթացքը։ Նախորդին ձյան առատ տեղումները Փարիզ, Բրյուսել, Լոնդոն գծի վրա անսարքությունների պատճառ են դարձել։ Ավելի քան 250 ուղևոր